Հիմա պատկերացրեք, համարյա կարող եմ ասել 2 տարի, նույնիսկ մեր ինչ որտեղ ակումբի ընկերների բան է, փնտրել ենք։ Գառնիկ Սարգսյանի, այո, Շիրակ ստուդիայում աշխատում ենք, մեր գլխավոր ռեժիսորն էր, գնում ենք, նայում ենք այդ հատկապես հին հատվածը, եւ ասեցի, որ գիտենք, որ կար հայկական հատված, հին գերեզմանում նայեցինք ռուսական հատված եւ մինչևս գտանք նաեւ, այսպես ասած, հունական հատված։ Օրինակ հիմա ասեմ, մի երկու հունական հատվածի գերեզմաններից քաղաքում ճանաչված մարդիկ են եղել, Բազաևների եւ Կոստանտինովա Յանինա։ Այդ դե նայում ես, հասկանում ես սրում է։ Եվ սկսեցինք նայել, ցավոք սրտի, երևի ծանոթ եք, թե մեր հին գերեզմաններում ինչպիսի վիճակ է, քարերը շուռ է եկած, հողի տակ է թաղված եղել, կամ նույնիսկ քար կա նորմալ կանգնած եղել, հին դեղին գույնի տուֆից, որին ոչ մի անուն չկա։ Եվ այսպես, բայց փաստորեն իմ մեջ, ոնց որ իմ ծնողների, իմ պապերի, այսպես ասած, հզոր այդ ներշնչանքը էլի, ասա, որ ինքը իր հոր գերեզմանը չի տեսել եւ այդ հոգեվոր կտավն է թողնում, որ գտնեն եւ այս խոսքերը գրեն։